Միշտ խոսել է վարմատ կենտրոնի մասին, ոգևորվում ես ու ասում ես, մենք սենց երեխաներ ունենք, մեր ապագան որոշված է։ Իսկ ես մտածում եմ, իսկ ինչի՞ մեր մանկության ժամանակ ես բան չկար։ Տես, ես լավն եմ ուզում, իսկ դու էլի բողոքում ես։ Անցնենք առաջ շարունակելով տեխնոլոգիական թեման մեր եթերում։ Գյումրիում հուլիսի 2-ից 4-ը կանցկացվի Tech Week Գյումրի 2022 միջոցառումների շարքը, որը մեկ վայրում կկենտրոնացնի տեղեկատվական հաղորդակցության տեխնոլոգիաներ ընկերությունների ջանքերը համայնքային զարգացման խթանման ուղղությամբ։ Միջոցառման գլխավոր նպատակներից են համայնքային համաչափ շարունակական զարգացումը, գիտելիքների և հմտությունների փոխանցումը, ինչպես նաև նոր հնարավորությունների ու կարողությունների բացահայտումը։ Թե ինչ միջոցառումներ են նախատեսվում տեխնոլոգիական շաբաթվա ընթացքում, ինչ նախագծեր են իրականացվելու, ինչ կազմակերպություններ ներգրաված կիմանանք հենց հիմա զրույցի ընթացքում, չէ՞ որ կազմակերպիչները մեր տաղավարում են։ Եվ այսպես Գյումրի Tech Week միջոցառման կազմակերպիչներ Քնարի Գրիգորյան, Արտակ Չոփուրյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես հուլիսի 2-ից 4-ը շատ կարևոր շաբաթ, վստահ եմ երկար եք պատրաստվել, ինչ է սպասվում հենց առավոտից, սկսենք ամսի 2-ին։ Ինչպես կարելի է գալ մասնակցել ամսի 2-ին եւ ինչ է սպասվում։ Դե բոլորս ամբողջ երկրից առավոտյան պատրաստվելու ենք, մենք նախապես ենք իհարկե գնալու, բայց այդ մասին չենք ասի։ Ահա։ Դիմավորելու ենք այնտեղ հյուրերին, տարբեր երկրին։ Ամենատարբեր հատվածներից մեկը գալու են Գյումրի, հավաքվելու ենք նշելու տոն, տեխնոլոգիական տոն։ Գյումրիում որտեղ եք նշելու ամբողջ թատերական հրապարակում եւ նաեւ թատերական շենքում, ընդդիր։ Բայց անցնելու են նաև մի քանի կետերում, որովհետև առկա են մի քանի միջոցառում, զուգահեռ անցնելու են բացի կոնֆերանսից, որը հիմնականում լինելու է երկու դահլիճում դրամատիկական թատրոնում, անցկացվելու է հակատոն, Cyber Hub հակատոն, որը կանցկացվի Թումոյում, տնտեսագիտական համալսարանում անցկացվելու է Armenian Testing Hub, որակի հասկողության այդպիսի մրցարշավ, հա, մրցույթ, կորիս գաղափարների մրցույթ է անցկացվելու, դա էլ անցկացվելու է արդեն Գյումրու տեխնոլոգիական ոնց որ թե լայնամասշտաբ ծրագիր է սպասվում, կհասցնեք 2-ում 2-ից 4-ը իրականացնել այս ամենը։ 3-ում։ Այո, ունենք այս պահին արդեն 2000-ից ավել գրանցված մասնակից, լիքը գործընկերներ, հա, ու այո, կարծում եմ կհասցնենք, բավականին հետաքրքիր կլինի, ու լավ ի՞նչ է, որ կգան հենց տեղի բնակիչներ, երիտասարդություն, արմատի սաներ եւ այլն եւ այլն, հա, ու կարծում եմ բավականին հետաքրքիր կանցնի, թեմաները բավականին հետաքրքիր են, նույն քննարկումների, պանելային քննարկումներ ունենք եւ այլն եւ այլն, բավականին հետաքրքիր թեմաներ են, հիմնականում տեխնոլոգիաների մասին, եւ դե զուգահեռ, ինչպես Քնարիկը ներկայացրեց, ունենք այդ մրցույթները եւ այսպես ասած հեքաթոններ, էլի։ Մի քիչ եկեք մարդկանց համար, որոնք որ գուցե չեն լսել կամ ականջի ծայրով են լսել, մի քիչ ավելի հանրամատչելի դարձնենք թեմաներ, ինչի շուրջ է լինելու, որտեվ ինչ որ Tech Week-ը, օքեյ, ինչ որ տեխնիկական մի բան է, որը ես օրինակ ասենք թե ես որպես շարքային քաղաքացի այդքան էլ լավ չեմ հասկանում, ինչ եմ ես ստանալու, գալու եմ մասնակցեմ ու լսեմ ինչ, ինչ թեմաներ գուցե։ Կարող եք մասնակցեք, նախ ծանոթանաք ամբողջ տեխնոլոգիական բիզնես այդ միջավայրի մարդկանց հետ, որ Հայաստանում գործող աշխատող։ Այո, այո, եւ դրսում տարածված, այսինքն ընկերություններ, որոնք հաջողություններ են գրանցել արդեն իսկ, իրենք ամբողջ օրը լինելու են այնտեղ 3 օր, հա, կարող եք կարելի է շփվել, կարելի է կիսվել, կարելի է հարցեր տալ, օրինակ ես ստարտափ ունեմ, հա, նոր սկսող ընկերություն եմ, ինձ հետաքրքիր է ոնց են իրենք հաղթահարել ինչ որ հարցեր, կարող եմ ուղղակի մոտենալ քննարկել, կարող եմ մասնակցել։ Բաց քննարկումներ լինելու են նաև մասնագետների հետ ներկայացումները։ Այո։ Բացի դրանից, իրենք ուղղակի լինելու են Գյումրիում, իսկ Գյումրին շատ գողտրիկ ու օրինակ սուրճի ընդմիջման ժամանակ հնարավոր է մոտենալ իր վայրը, ահա։ Բացի դրանից բիզնես մասով են լինելու քննարկումներ, մարքեթինգի, դիզայնի, այդ ամենի ինչ որ ապրանքի կայացման, հա, այսինքն եթե ուզում ես ինչ-որ բան ստեղծել, ինքը ունի ինչ-որ ընթացք, այսինքն այդ ընթացքի մասին կարող ես փուլերի, հա, տարբեր ինֆորմացիաներ քաղել, հենց պատմություններից իրական։ Ստացվում է, որ սա համագործակցության լավ հնարավորություն է շատ շատերի համար, նախ իրար հետ ծանոթանալու, կամուրջներ գցելու եւ 2-ից 4-ի հուլիսի 2-ից 4-ից հետո նաեւ գործնական կապեր հաստատելու։ Իհարկե, այսպես է ստացվում։ Այո, այո, այո։
ու ընդհանրապես ասած ցանկացած նման միջոցառում այդ հնարավորությունը տալիս է, էլի, այսինքն ծանոթանալ, ինչպես նշեցիք, կամուրջներ ստեղծել, այդ կապը պահել, թեկուզ կլինի կրթական, համագործակցություն եւ այլն եւ այլն, եւ շատ-շատ էի համար նաեւ երեխաների, հա, ավելի հետասարության համար բավականին կարծում եմ ոգևորիչ նյութեր կլինեն, որովհետեւ ունենք բավականին հյուրեր, որոնք կներկայացնեն իրանց հաջողությունները, ինչպես են իրանք հաղթահարել, ինչ խնդիրներ են տեսել եւ այլն եւ այլն, ու այդ փորձի փոխանակում sense ասած հաջողության պատմություններ, սեփորիներ ու ձեր հարցին էլ, հա, ոնց որ մարդիկ ավելի շատ են հասկանում ինչ անշանակում տեխնոլոգիական ոլորտ, էլի, որովհետեւ գուցե շատ է պատկերացնում տեխնոլոգիական ոլորտը, դա միայն մարդիկ են նստած ամբողջ օր համակարգչի մոտ, չգիտեմ, ինչ որ sense բան են գնում, ոչ մեկ հետ չեն շփվում, բայց շատ-շատ մասնագիտություններ կան տեխնոլոգիական ոլորտում, բազմազան գործառույթներ են անում, շատ-շատ էր մանդ Հայաստան ընկերությունների ամբողջ աշխարհում հայտնի են արդեն, հա, հայկական ընկերությունները հատկապես վերջերս լավ թափ են արդեն հավաքում, այո, ու մենք ունենք բավականին մեծ պոտենցիալ, այսինքն մեր խնդիրը նաև այդ երիտասարդությանը տեղի բնակիչներին մտցնել ոլորտ, հա, գուցե որովհետև չգիտեմ վաղը որոշելու են իրան զավակ ինչ դառնա, իրանք են հիմի մտածում դրա մասին, կամ էլի գործընկերներ գտնել, նոր ծանոթներ եւ այլն եւ այլն։ Եկեք այդ ձեր վերջին մտքի վրա մի փոքր կենտրոնանանք, որովհետև կենտրոնացված է ագրեթը ամեն ինչը մայրաքաղաքում եւ այսպես երկած իրար վրա լծված, չգիտեմ, մի կամպանիան մյուսի վրա եկած, եւ ոնց որ թեսա լավ նախադրյալ է, որպեսի թեթեվացնենք նաեւ մայրաքաղաքը եւ գնանք դեպի մարզեր, հատկապես Գյումրի, ինչպիսի պատկեր է Գյումրիում, հետաքրքրվածության առումով, կամպանիաների ստեղծման առումով, ստարտափերի առումով, թեկուզ եւ տեխնոլոգիական ոլորտի հանդեպ հետաքրքրվածության առումով։ Շնորհակալություն հարցի համար, իրականում Տեքվիքի հենց նպատակը հետ էր այս դուրս անել, այն անցած տարի է սկսվել, առաջինը եղել անցած տարի ու եղել է Ստեփանակերտում, ու նպատակը ամեն տարի որոնի Երևանից դուրս, ու իր հիմնական հենց գաղափարը էտա, որպեսզի տեղի բնակիչները, ավանդելի երեխաները, երիտասարդները ծանոթանան ոլորտին առանց իրենց հայրենի հողը լքելու, ասես ասած, հա, այսինքն տեղում զարգանալու, տեղում ծանոթանալու, այդ հասկանալու վերջ-վերջո պետք չի գալ Երևան կամ, չգիտեմ, Հայաստանից դուրս մեկնել, որպեսզի կարողանա այդ ամեն ինչը անել։ Կարծիք ասեմ, թե ինչ է իրենից ներկայացնում ՏՏ ոլորտը, օրինակ, կամ առանցքային տեխնոլոգիական աշխարհը։ Իսկ Գյումրու մասին, այո, Գյումրին կարծում եմ Երևանից հետո երկրորդ քաղաքն է ընկերությունների քանակով, մասնագետների քանակով ու վերջին տարիներին բավականին թափառել ամեն ինչը, դա իհարկե երկար աշխատանքի արդյունք է նաև, որովհետև եղել են ընկերություններ, զանազան կենտրոններ, որ սկսել են այդ ամեն ինչը ու հիմա ավելի թափ է առնում, հա, այսինքն սկսել են իրանք 10-15 տարի առաջ, հիմա դա ավելի թափ է առնում, ու այո, կարծում եմ, ու մեր կազմակերպիչների ու շատ-շատ մեր, ասենց ասած, ովքեր կիսում են այդ մտքերը մեր հետ, բոլորի հենց բանն է դա, որ Երևանը պետք է մի քիչ ապակենտրոնացնել, հա, ու թույլ տալ նման մարզերին, քաղաքներին եւ այս դուրս զարգանալ, հենց իրանց, այսինքն երեխաները, երիտասարդները մնան այնտեղ, զարգանան, ստեղծեն նոր ընկերություններ, աշխատատեղեր եւ այլն, ու այդ ամեն ինչը տեխնոլոգիական ոլորտում շատ հնարավոր է։ Իսկապես, որ դա հնարավոր է։ Եկեք, քանի որ դուք նշեցիք անցյալ տարի է, որ անցկացվել Ստեփանակերտում, նաև այս մասին խոսենք, ինչպիսին էին արդյունքները, եթե խոսենք ամբողջա ծրագրի մասին, արդյոք դրանք գոհացնում էին սպասելիքները, արդարացվեցին թե չէ, եւ ինչպիսի արդյունքներ եք սպասում այսօր, այս առաջիկա կայանալիք Tech Week-ից, այսինքն ինչ լինի, որ ասեք ստացվեց։ Ավելի քան 1500 գրանցված մասնակից են ունեցել Ստեփանակերտում, մինչև 60 ընկերություն ներկայացուցիչներ, որոնք եկել են, ընդ որում Երևանից կամ մնացած տեղերից եկել են Ստեփանակերտ այդ ժամանակ, հա, տարբեր մարզերից եկել են 400 մասնակից, այսինքն ոչ Ստեփանակերտի կամ Արցախի բնակչության, այս անգամ սպասում ենք կրկնակին ու արդեն իսկ ունենք 2000-ից ավել գրանցում, ունենք էլի 50-ից ավել գործընկերներ, 20-ից ավել աջակիցներ, ու դեռ ամեն ինչ ոնց որ ընթացքում է, այսինքն վերջի օրեր ունենք, որ կշատանան, այսինքն թվերը ավելի գրանցողների, ահա։ Իսկ ունեք տվյալներ, թե Ստեփանակերտից կամ Արցախից առհասարակ հայտեր կան եւ որքան հայտեր կան այնտեղից։ Այս կայանալիքին մասնակցելու։ Որովհետեւ դուք անցկացրել եք մի բան այնտեղ, կարծում եմ դրա իներցիան պիտի զգայիք հետո։ Մասնավորապես 2-ից 4 անգամ հատվածում հոլիսի։ Իհարկե, մեր թիմերը արդեն իսկ ինչ-որ ճամփրուկ են հավաքել, որ գան։
կազմակերպիչների թիմերը, նաև երիտասարդները հենց ձեր նշած Արմատ լաբորատորիաների հա ու մնացած երիտասարդները, մեմ հզոր մտքի երիտասարդները լի, կարծում եմ մինչև 200 մասնակից կունենք Ստեփանակերտից, Արցախից, այո, բայց աշխատում ենք այդ ուղությամբ, այսինքն էլի, քանի որ օրեր ունենք, հավատացած ենք, որ այո, դեռ կան օրեր, ու որպես կարող ենք շատերս թողնում ենք այն վերջին օրերին, կտրուկ ինչ-որ ավել կլինի։ Եթե կան տեղափոխության հարցեր, կարող են գրել մեզ, կազմակերպիչներին, TechWiki Edge-ին, Facebook-յան, կայքի միջոցով, մենք սիրով կարողանանք աջակցել այս հարցի շուրջ։ Կարող են գրանցվել նաև ՀԿՀ-ում, որտեղ կարող են գրանցվել, իրենց մարզը նշել կամ տարածքը, մենք արդեն կազմակերպում ենք տարածքը։ Տեղափոխման հարցը։ Այսինքն ինչ որ ժամ, ինչ որ տեղ պայմանավորվում է եւ տեղափոխ։ Պիտի ամսի 2-ից 4 օրինակ, եթե ես ուզում եմ բոլոր օրերին մասնակցել, ինձ շատ հետաքրքիր է։ Ես պիտի գամ ամսի 2-ից 4-ը գիշերակացի հարց ընդեղ լուծվում է, թե ինչպես էլ, ուտի գամ գնամ, ո՞նց է այս հարցը։ Ո՞նց հարմար է, իրականում այդ ամեն ինչը ո՞նց որ կարգավորում ենք, այսինքն եթե հարցեր կան մնալու, կան Դուք առաջարկում եք, օրինակ, չգիտեմ, հյուրանոցներ կան, որոնց հետ համագործակցում ենք, առաջարկում ենք, եթե հարմար է լինում, կամ երիտասարդները գալիս են երեխաները իրար հետ, ինչ որ քանի որ համայնքը մեծ է, արդեն ճանաչում են, ասում են դուք մեր տանը պետք է մնաք, օրինակ այդպես նույն Արցախում, որ Ստեփանակերտում ենք անցկացնում, այդպես էլ չէ, դուք մեր տանը պետք է մնաք, իսկ հնարավոր է մասնակցել որևէ մի օր, թե եթե գրանցվում ես բոլոր 3 օրերին ես գրանցվում։ Իհարկե, կարելի է մասնակցել որևէ օր, եթե ինչ որ սուղ է ժամանակը կամ գուցե կոնկրետ ինչ որ մի բան է հետաքրքրում։ Այսինքն օրակարգը լինում է, կարող եք տեսնել, որ օրը ինչն է հետաքրքիր գալ մասնակցել։ Լավ կլինի։ Իսկ քանիցից է մեկնարկելու ժամը քանիցից։ 11-ից։ 11-ից մինչև 7։ Մինչև, օ, բավական երկար։ Հա, հուսանք հասցնենք այդ ամենը։ Ու մուտքը լրիվ անվճար է, այսինքն այս պանելային քննարկումները այն բաց են, հա, կարելի ավակի մտնել, գրանցվել, մտնել համապատասխանաբար դալիճը եւ լսել, էլի։ Եվ գիտելիքներով լեցուն դուրս գալ։ Այո, իհարկե ցանկալի է 2-ից 4-ը բոլորին մասնակցել, բայց զուգահեռ մի քանի բան էլ ընդանում, այսինքն հնարավոր չի բոլորին մասնակցի մեկ անձը, հա, խմբով պետք է մասնակցել, բայց այո, եթե անհարմար եւ այլն եւ այլն, կարելի անտել հետարքիչ թեմաներ, գնալ այդ քննարկումներին լսել, հարցեր տալ, ծանոթանալ եւ այլն եւ այլն։ Այո, այո, սիրելի հայրենակիցներ, այդ պահին հետաքրքրող։ Այնպես որ առիթը բաց մի թողեք եւս մեկ անգամ ներկա գտնվելու շատ կարևոր տեխնոլոգիական միջոցառման շաբաթին, այս անգամ շաբաթին միջոցառմանը, որտեղ բնականաբար շատ հարցերի պատասխաններ կտրվեն եւ միգուցե մյուս տարի հենց ձեր հարցերի պատասխանների շնորհիվ էլ մի ընտիր լավ նախաձեռնություն լինի, որի մասին կխոսենք էլի այստեղ մեր տաղավարից։ Դե ինչ մեզ մնում է միայն հիշեցնել, որ մեր տաղավարը Gyumri Tech Week միջոցառման կազմակերպիչներ Քնանի Գրիգորյանը եւ Արտակ Չոփուրյանը, հիշեցնում ենք, որ հուլիսի 2-ից 4-ը Գյումրիում է անցկացվելու Tech Week-ը, այնպես որ գնացեք եւ տեխնոլոգիական գիտելիքներով սկսեք ամսի 6-ը, 5-ը, հաջորդ օրը։ Հաջորդ օրը, 5-ը։ Այո։ Մեզ մոտ այս պահին կոմերցիոն դադար է։